Բայց ճշմարտությունը հարաբերական է, չէ՞։ Ոչ միայն հարաբերական է, նաև կան ճշմարտանման ստեր, կամ ճշմարտության կարգավիճակ ստացած ստեր, ու դրանց մենք հավատում ենք։ Օրինակ։ Օրինակ, որ պետքա շուրթերդ լցնես կամ հոնքերը տատուանես, որ լավ երևաս։ Ես պետքա մի քիչ նիհարեմ, որ ավելի լավը լինի։ Պետքա շատ փող ունենամ, որ երջանիկ լինի։ Հիմարություն։ Հա, պարոն Մամյան, բայց փողը շատ բանավորոշում է։ Իհարկե փողը շատ բանավորոշում է, բայց երջանկության հետ ոչ մի կապ չունի։ Ռոթշիլդների տղեն ինքնասպան եղավ, ամեն ինչ ուներ ու երկտող թողեց, կյանքն իմաստ չունի։ Ջոնաթան Ռեյս, բրիտանացի միլիարդատեր, 35 տարեկանում ինքնասպան եղավ։ Էլի Բլեք, միլիարդատեր, Պարկ Ավենյուում 44-րդ հարկից իրան գցեց։ Ու կարող եմ բազմաթիվ տասնյակ օրինակներ բերել։ Ու կարող եմ օրինակ բերել մեծ պապիս, հորս պապին ու տատին։ Ապրում էին գյուղում, հաշտ, համերաշխ, ունեին մի այգի, մի խրճիտ ու մի կով։ 7 երեխա ունեցան, ապրեցին հաշտ, համերաշխ, ձեր-ձերի տված, մեկը 89 տարեկանում մահացավ, մեկը 92։ Տատս, որ երգում էր, պապս նայում էր հիացած տատիս, ու ամեն երգի տողից հետո ասում էր, ջան, ես այդպիսի երջանկություն, առարկայական երջանկություն չեմ տեսել։